Եվ այս գաղափարական հենքի վրա արդեն ես ուզում եմ ասնել տեսլականի ներկայացմանը։ Սա գաղափար էներ, որ մենք առավոտյան արթնանում ենք մի օրվա կտրվածքով եւ մենք գիտենք, որ ուզում ենք պիտի գնանք մատենադարան մասնակցելու այս միջոցառմանը որոշակի հագուստով եւ որոշակի ժամանակացույցով։ Տեսլականը եւ հետեւաբար այս տեսլականով մինչև 2050 թվականը ինչպիսի տեսանելի ցուցանիշներ ենք մենք ուզում տեսնել, որոնք մի կողմից կլինեն ռազմավարության արդյունք, մյուս կողմից կլինեն ռազմավարության իրագործման շատ կարևոր ցուցանիշ։ Եվ ահա մենք առանձնացրել ենք այդպիսի մեր կարծիքով շատ կարևոր ցուցանիշներ եւ տեսլական։ Առաջինը, մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը հասցնենք առնվազն 5 միլիոնի, այսինքն մենք խնդիր ենք տեսնում, որ մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը պետք է լինի առնվազն 5 միլիոն։ Մինչև 2050 թվականը ստեղծենք 1500 աշխատատեղ։ Խոսքը բնականաբար նոր աշխատատեղերի մասին է։ Հաղթահարենք աղքատությունը աշխատանքով։ Եթե դուք ուշադրություն եք դարձնում այս բոլոր տեսլականի սլայդները կապ ունեն մեր 4 առաջնորդող արժեքների եւ 4 առաջնորդող նպատակների մեջ։ Հաղթահարենք աղքատությունը աշխատանքով։ Սա շատ կարևոր է, որովհետեւ մեր կառավարությունը կարծում է եւ ես չեմ ուզում ասել, որ այլ տարբերակ չկա էլ, բայց ես դժվար եմ պատկերացնում, ինչպես կարող է մարդը հաղթահարել աղքատությունը առանց աշխատանքի։ Բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ աշխատանքով աղքատությունը կարելի է հաղթահարել, եթե կրթության արդյունքում ձևավորվել է այնպիսի ներուժ, որը աշխատանքով մարդուն հնարավորություն կտա դուրս բերել աշխատանքից, եւ այստեղ երկու գործող սուբյեկտ կա, մեկը հիշում եք պետականությունը եւ մյուս անհատը։ Պետականությունը պիտի դրթի, քաջալերի անհատին կրթության եւ այդ կրթության արդյունքում ձևավորված ներուժը աշխատանքով պիտի դառնա աղքատության հաղթահարում։ Խոսքը այստեղ անհատի մասին է, բայց խոսքը նաեւ հանրության մասին է։ 20-ապատկենք Հայաստանի համախառն ներքին արդյունքը։ Ինքը սա ոչ միայն տնտեսական ցուցանիշ է, սա նաև ժողովրդագրական ցուցանիշ է, սա նաև կրթական ցուցանիշ է, սա նաև աշխատանքային ցուցանիշ է։ 7-ապատկենք միջին աշխատավարձը։ Այսինքն մենք այսօր ունենք բազմաթիվ աշխատատեղեր, որտեղ աշխատող մարդիկ իրենց աշխատավարձով ի վիճակի չեն հոգալ իրենց հոգսերը։ Այսինքն այդ աշխատանքը կա, բայց այդ աշխատանքը չի բերում, այսինքն աշխատանքի արդյունքում ձևավորված աշխատավարձը, որը ըստ էության ստեղծարար ներուժի արտահայտման ձև է, չի բերում այդ ցանկալի էֆեկտի եւ հետեւաբար միջին աշխատավարձի 7-ապատկումը մեզ համար խնդիր է։ Իմիջայլոց այս ցուցանիշների հետ կապված ես ուզում եմ հիշեցնել մեր երրորդ սլայդը, որտեղ մենք ասում ենք ռազմավարությունը կենթանի process է, որտեղ հիմա 7-ապատկենք շատ բնական նույն համախառն ներքին արդյունքի հետ կապված։ Բնական հարցեր կարող են ծագել, բայց ինչ արժույթով, ինչ կուրսով։ Այստեղ կարևորը հասկանալ, արձանագրել, որ մենք ձևակերպում ենք խնդիրը, կուրսերը ընթացքում կփոխվեն, ոչ մի ողբերգություն չկա, եթե հանկարծ պարզվի հնդածս, որ ոչ թե պետք է 7-ապատկենք, այլ 8-ապատկենք, կամ դրամի գնողունակությունն այնպիսին է, որ ոչ թե պետք է 7-ապատկենք, 6-ապատկելն էլ բավարար է։ Այսինքն նկատի ունեմ, այս հատվածներին պետք է վերաբերվել այն երրորդ սլայդի տրամաբանությամբ, որ ռազմավարությունը ինքը կենթանի ապրող մեխանիզմ է։ Մինչև 2050 թվականը առողջ ապրելակերպը դարձնենք ազգային հատկանիշ, կյանքի սպասվող տևողությունը հասցնենք 90 տարվա։ Մենք հետագա սլայդներում անդրադարձ կունենանք այս թեմային, բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ առողջ ապրելակերպը դարձնենք ազգային հատկանիշ։ Եվ այլ
սլայդում ես այս թեմային դեռ կվերադառնամ, բայց այդ զանգվածային վերափոխման իմաստներից մեկը պետք է դառնա դա, որ մեզնից յուրաքանչյուրը իր առաջ խնդիր դնի, թե ինքը ինչ ապրելակերպով է ապրում։ Սկսած սննդակարգից, վերջացրած ինչքանով ենք մենք անցկացնում բասկաթոռի մեջ եւ ինչքան ենք անցկացնում բնության մեջ, ինչքան ենք անցկացնում մարզասրահում եւ ընդհանրապես ինչքան ենք ծխում, ինչքան ենք խմում կներեք արտահայտությանս, ինչքանով ենք ինչպես ենք սնվում եւ այդպես շարունակ։ Մինչեւ 2050 թվականը մեկ շնչի հաշվով ունենանք աշխարհի ամենամարտունակ բանակը։ Ինչ է նշանակում այդ ձևակերպումը։ Սա նշանակում է հետևյալը, որ մեր մի զինվորը իր սպառազինությամբ, տեխնիկայի մակարդակով, իր անհատական պատրաստվածության մակարդակով պետք է լինի ամենամարտունակը մեկ շունչ ինչ է նշանակում, որ մեր մի զինվորը կարող է դիմակայել, օրինակ, պոտենցիալ հակառակորդի 7 զինվորի կամ 10 զինվորի։ Բնականաբար խոսքը մերկ ձեռքերով դիմակայելու մասին չէ։ Սա ենթադրում է, որ սպառազինության տեխնիկա եւ ընդհանրապես զինված ուժերի զարգացման մեր տրամաբանությունը պետք է լինի այնպես, որ մենք պետք է մի զինվորի դիմակայություն ուժեղացնենք։ Ընդ որում կարող է պարզվի, որ զինվորը ոչ թե մարտադաշտում է, այլ օպերատորի սենյակում նստած անում է ինչ-որ գործողություն։ Ունենանք աշխարհի 10 ամենաարդյունավետ հետախուզական ծառայություններից մեկը։ Սա նույնպես շատ կարևոր կետ է մեր տեսլականի, սա ինչ է նշանակում։ Նշանակում է հետևյալը. իմանանք ավելին այն անհրաժեշտ ինֆորմացիայի, որը մեզ պետք է աշխարհի հետ հարաբերվելու մասին։ Սա նշանակում է հետևյալը. ավելի լավ ճանաչել աշխարհը գործնական առումով եւ հնարավորություն ունենալ հասկանալ, թե ինչու եւ որտեղ է աշխարհը մեզ սխալ հասկանում եւ որտեղ է որ մենք պետք է ուղենք մեր մասին պատկերացումները աշխարհում։ Սովորելը դարձնենք ազգային ապրելակերպ։ Սա հենց էլի կապ ունի մեր առաջնորդող արժեքների հետ։ Ընդ որում մենք այստեղ բառերի որոշակի խնդիր ունենք։ Նույն կերպ կարելի է ասել կրթությունը, նույն կերպ կարելի է ասել սովորելը։ Որտեղ կրթություն ասելով մենք իհարկե հասկանում ենք ֆորմալ կրթությունը, բայց ոչ միայն, որովհետև մեր ընկալումը հետևյալն է, որ սովորելը կրթությունը ցկյանս գործողություն է, դա կապ չունի որևէ ֆակուլտետում, որևէ ժամանակաշրջան անցկացնելու հետ։ Մենք ինչքան ապրում ենք, այնքան պետք է սովորենք եւ սա մենք պետք է ձևակերպենք որպես խնդիր։ Ընդ որում խոսքը չի վերաբերվում միայն ասենք օրինակ բժշկին։ Խոսքը վերաբերվում է նաեւ փականակորձին։ Խոսքը վերաբերվում է ավտոմեխանիկին, որովհետև իր աշխատանքային ներուժը ինքը իր աշխատանքով ավելի շատ կվաստակի միայն այն պարագայում, եթե ինքը շարունակում է իր աշխատանքի մեջ սովորել, այսինքն ինքը ավելի բարձրորակ ծառայություն է մատուցում եւ այդպիսով իր հաճախորդների շրջանակը ընդլայնում է եւ հետեւաբար սովորելը յուրաքանչյուրի համար պետք է դառնա ազգային, այսինքն պետք է դառնա ապրելակերպ, տաքսու վարորդը որևէ մեկը, որտեւ եթե տաքսու վարորդը օրինակ գիտի, որ երբ որ ինքը հաճախորդին A կետից B կետը տեղափոխելիս միացնա երաշտություն, որ այդ հաճախորդին տհաճա, միջազգային ինքը պիտի սովորի հասկանալ մարդու դեմքին նայելով, դա էլ է սովորել, դա էլ է կրթություն, հասկանալ այս մարդուն այս երաշտությունը հաճելի կլինի, թե տաճ, կամ կարելի է օրինակ հարցնել, ուզում եք երաշտություն միացնել, թե չէ։ Կամ եթե այդ տաքսու վարորդը պիտի իմանա, եթե ինքը այդ ուղևորին տեղափոխում է ծխելով, մեծ հավանականությամբ հաջորդ անգամ
այդ նույն հաճախորդը կխուսափի իր հետ ճանապարհ գնալ։ Եվ ինքը կասի, որ առավոտից իրիկու չարչարվում է, բայց ի վերջո արդյունք չկա։ Ինչու՞։ Որովհետև ինքը իր աշխատանքի մեջ չի սովորում։ Եվ միայն կրթությունն է, որ նրան հնարավորություն կտա հասկանալ իր խնդրեմը, ինչի է, որ ես չարչարվում եմ, բայց չունեմ բավարար արդյունք։ Իհարկե, այդտեղ նաև պայմանավորվեցինք, որ պետությունը, պետական քաղաքականությունը պետքա նաև այս process-ի, պետությունն ինքն էլ պետքա սովորի։ Իսկ ինչ է, ինքը այնպես չի անում, որ այդ տաքսու վարորդի մոտ չի ստացվում։ Գուցե ինքն էլ ինչ-որ բան ունի անելու եւ ինչ-որ գործողություն ունի անելու նրա աշխատանքը ավելի արդյունավետ դարձնելու համար։ Մինչև 2050 թվականը բուհերի միջազգային վարկանիշի առաջին 200-յակում ունենանք առնվազն 3 բուհ։ 3 բուհ Հայաստանի Հանրապետությունում պետք է մինչև 2050 թվականը տեղ գտնի աշխարհի բուհական ռեյտինգի առաջին 200-յակում։ Հայաստանը դարձնենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր։ Ռազմավարական կառուցվածքի առումով ես էլի ուզում եմ ընդգծել, որ ահա այս վերնագրի ներքո լինելու են գործողություններ, պլան, թե կառավարությունը ինչ գործողություններ պետքա ձեռնարկի, ժամանակացույցով։ Այսինքն օրինակ մենք հիմա օրինակ ռազմական արդյունաբերության զարգացման ռազմավարությունը պետքա գա եւ միանա այս սլայդին։ Որտեղ այդ ռազմավարության մեջ մենք պետքա պատկերացնենք, թե ինչ գործողություններ պետք է իրականացնենք այսօր, որպեսզի 2050 թվականին կարողանանք արձանագրել կամ տեղեկատվական բարձր տեխնոլոգիաների ոլորտում, որպեսզի 2050 թվականին մենք կարողանանք արձանագրել, որ ունենք բարձր տեխնոլոգիական երկիր։ Իմիջիայլոց ասեմ, որ այս ռազմավարության իրականացումը ճիշտ է, ես ասացի, որ հիմա պետքա մեր բոլոր որոշումները լինեն այդպեսին, բայց ըստ էության մեր բոլոր կամ մեծամասնությունը որոշումները այս տրամաբանության հետ կապ ունի։ Մասնավորապես մենք այսօր թվայնացման հետ կապված ունենք, կիբերանվտանգության հետ կապված եւ ոլորտի զարգացման հետ կապված, եւ այդ բոլոր ռազմավարությունները ի վերջո պետք է գան այս մեխանիզմին միանան։ Ունենանք մինչև 10 միլիարդ եւ ավելի արժեքով առնվազն 5 տեխնոլոգիական ընկերություն եւ առնվազն 10,000 աշխատող ստարտափ։ Բնականաբար սա կապ ունեն առաջին տեսլականների հետ, կրթության հետ, համախառն ներքին արդյունքի հետ, աշխատավարձի յոթնապատկման հետ, որովհետև եթե ինչքան շատ այս ոլորտում մենք ներգրավվենք մարդ, մենք չենք կարող ասել, որ այսօր օրինակ գյուղատնտեսության ոլորտում ինչու է եկամուտը ցածր, որովհետև այնտեղ շատ մարդիկ են ներգրավված։ Իսկ այնտեղ ձևավորվող արդյունքը քիչ է, երբ որ նախ մեզ պետք է իհարկե հեսա դրան կանդրադառնանք, բայց մյուս կողմից մենք պետք է այնպես անենք, որ մի միավոր, մի կիլոգրամ լոլիկ աճեցնելու համար, եթե հիմա զբաղված է պայմանականորեն կամ մի տոննա լոլիկ աճեցնելու համար ներգրավված է 10 մարդ կամ 5 մարդ, մեր խնդիրն է այնպես անել, որ 2 կամ 1 մարդու ներգրավվածության մենք այդ արդյունքը ստանանք, իսկ այն մնացած մարդիկ ներգրավեն այս ոլորտում, որտեղ արդյունքը ավելացված արժեք եւ աշխատավարձը ավելի բարձր կլինի։ Ունենանք առողջ շրջակա միջավայրով կլիմայադիմակայում եւ էներգոարդյունավետ Հայաստան։ Էներգոարդյունավետ Հայաստանի մասին ես ուզում եմ այսպիսի նյուանս ասել։ Մենք շատ ենք խոսում եւ մենք ծրագրեր ունենք էներգախնայողության վերաբերյալ, նույնիսկ մրցույթ ունենք հայտարարած, որը ցավոք սրտի դեռ ընկերությունները այդքան էլ ակտիվ չեն։ Օրինակ շատ է խոսվում կոմունալ ծախսերի մասին, եւ դա մեր երկրում ամենամեծ հետաքրքրություն ներկայացնող թեմաներից մեկը։ Մենք արդյոք մեր բնակարանի տաքացման համար ծախսում ենք այնքան գազ եւ էլեկտրաէներգիա, որքան պիտի ծախսենք, որքան օբյեկտիվորեն կարող է անհրաժեշտ լինել մեր բնակարանների տաքացման համար։ Միանշանակ ոչ, որովհետեւ օրինակ մեր բազմաթիվ շենքեր կառուցված են այնպես, որ էներգախնայող չեն։ Եթե այդ շենքերը լինեին էներգախնայող, այդ նույն բնակարանի տաքացման համար մեծ գուցե անհրաժեշտ կլիներ, ոչ թե գուցե, -X% գազ, էլեկտրաէներգիա, սրանից բխող կոմունալ վճարների նվազման եւ հետեւաբար այդ կոմունալ վճարը կարող էր օգտագործվել կրթության վրա, սոցիալական կամ առողջապահական այլ կարիքների վրա։
եւ հետեւաբար էներգա խնայողությունը եւ էներգաարդյունավետությունը շատ կարեւոր է։ Կրկնապատկենք Հայաստանի անտառածածկ տարածքները, գիտեք, հայտնի խնդրեմ է, բայց ցավոք մեր երկրում անապատացման խնդիր կա։ Հիմա նվաճենք 25 օլիմպիական ոսկե մեդալ։ Օրինակ, ինչու է 25 օլիմպիական ոսկե մեդալը կարևոր Հայաստանի համար։ Եթե հիշում եք, մենք ասում ենք փոխենք 100 միլիոնավոր օտարերկրացիների վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ։ Հայաստանը դարձնենք զբոսաշրջության ցանկալի վայր։ Օրինակ, երկրի իմիջը փոխելու ամենահզոր ձևերից մեկը ունենալ օլիմպիական նվաճումներ։ Բայց եթե մենք ունենք օլիմպիական նվաճումներ, այդ նշանակում է, որ մեր երկրում առողջ ապրելակերպը բավականին տարածվել է, ֆիզիկական կուլտուրան եւ սպորտը բավականին տարածվել է, որովհետեւ այսպիսի ցուցանիշ մենք ունենանք այն պարագայում, ոչ թե այն պարագայում, երբ որ մեր մոտ սպորտով զբաղվում է օրինակ 1000 երեխա, այլ կունենանք այն պարագայում, երբ որ մեր մոտ սպորտով զբաղվում է 50,000 երեխա, այս դա հերթին նշանակում է, որ մեր մոտ կրթական ենթակառուցվածքները, մարզական ենթակառուցվածքները եւ ընդհանրապես վերափոխումը տեղի է ունեցել։ Ֆուտբոլի ազգային հավաքականը դարձնենք Եվրոպայի եւ կամ աշխարհի առաջնության մեդալակիր։ Սա էլ նույն համատեքստում է, բայց նաեւ սրանով մենք մեր վերաբերմունքը կփոխենք մեր նկատմամբ, որովհետեւ ամեն այսպիսի մասշտաբի սպորտային հաղթանակ մեծացնում է նույնիսկ մեր ֆերմերի եւ գյուղացու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ։ Ինքը հավատում է, որ ինքը հաղթող հանրության, հաղթող ազգի, հաղթող ժողովրդի ներկայացուցիչ է։ Եվ արդեն արտաքին էֆեկտները արդեն ինքնին հասկանալի։ Նվաճենք շախմատի աշխարհի անհատական չեմպիոնի կոչում։ Մենք վաղուց արդեն այս խնդիրը կարող ենք ռեալիստական համարել եւ սա նույնպես մենք համարում ենք ռազմավարական խնդիր։ Եվ այս ամեն ինչի արդյունքում նաեւ որ Հայաստան այցելող զբոսաշրջիկների թիվը հասնենք տարեկան 15 միլիոնի։ Այսինքն այս բոլոր process-ների արդյունքում Հայաստանի ճանաչելիությունը, հիշում եք, վերափոխենք 100 միլիոնավոր օտարերկրացիների վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ, որպես ցանկալի զբոսաշրջության վայր, որպես ներդրումների վայր, եւ իհարկե պետության քաղաքական հեղինակությունը նույնպես բարձրանում է մարզական, տնտեսական եւ այլ հաջողություններով։